Martika, որոնք արու դուր գնեին եգերեցվո մեջ, և այդ դունը սուրպ է սիրելին էր, այս պեմը սուրպ է, մենք չէ, սագայն աստուծո սրպությունն է, որ այսպես կպաշպանե մեր եգերեցին, ուր որ գհավակվինք իրանունը ասելու պարկը լա իրեն։ Անցյալ շապատ մեր բադվելին շատ կեղեց կորեն, պիլի բեցիս չորս համարը մեզի պացադրեց և բատկամեց անոր վրան։ Ուրախ եղեք դերոչմով, ամեն ադեն գսեմ ուրախ եղեք։ Եվ այս բատկերը երիդասարդ բադանի աղջիկ մնե, որ ոտը ծատկած է ուրախությամբ։ Հիմա մենք մեր մարմիններով չենք կրդարալ եվս այդ պանը ընել։ Սագայն մեր հոգին չի ձերանար, այնպես որ մեր հոգիով ուրախը լանք և ծատկրդենք դերոչմով, պարկը լա դերոչ։ Հրամ է արպիկ ուր անուշիկ, արպիկ ուր եգուր մեզի մեր երեք երկերովը առաջնորդ է, որ մեր հետ կպիտի դագավին շարնագենք մեր բաշտամով։ Պարերույս սիրելիներ, ուր որեք հոս, ասկետուրս, ուր որեք դեր օրդեց ես բոլորդ, պարկ ըլլա իրեն պազում ողորմություններուն համար, հրաշկներուն համար, որոնք վայելեցինք այս շապատ, ասված հրաշկներ գործ է միշտ մենք չենք գիտնար երբեմն, բայց ամեն օր հրաշկով գաբրինք։ Պարկ ըլլա թե և ֆիզիկապես չենք գնարցատկիլ, հոգիով ծատկինք և ալելույաներ պիտի բարձրացնենք դերոջ, պիտի երգենք ալելույաներ, նոր երգ երգեցեք, հրաշկներ առավ դերը, ցուցուց իր պրկությունը հայտնեց իր արդարությունը։ Արփի քրոջ ընկերակցությամբ, այս կրկներ երգենք ուրախությամբ։ Երգենք ալելույա, երգենք ալելույա, երգենք ալելույա դերոջ, երգենք ալելույա, երգենք ալելույա, երգենք ալելույա դերոջ, նոր երգ երգեցեք դերոջ, հրաշքներ առավ դերը, պրգությունը հայտնեց իր արդարությունը։ Երգենք ալելույա, երգենք ալելույա, երգենք ալելույա դերոջ, երգենք ալելույա, երգենք ալելույա, երգենք ալելույա դերոջ, ծնծահացեք դերոջ առջև, Սամոս երգեցեք կնարով, ուրախությամբ աղաղակեցեք, փողերո շեպորից այնով։ Երգենք ալելույա, երգենք ալելույա, երգենք ալելույա, երգենք ալելույա, ամեն ինչ լավ երգուց այնով երգեցինք, շատ կեղեցիք երգե, օրհնյալ լա մեր դերը։ Սիրտս ելեցուն քաղցր հրճվանքով, կանզ Հիսուս կպսպսա, ահա հետը դեմ, եղիր անվրդով գենաց խորունք ծողուն վրա, հագարակ պարականերու ինչ-որ կանց տիգտարնա աշխարի վրա, դերը կվստահեցն է, որ մեր հետ պիտը լա, պետք է լանք անվրդով և անխրով։ Երկենք 478-8 երկը, առաջին երոտ, չորոտ և հինգերոտ համարներ միտ երկենք, չորս համարներ, Հիսուս, Հիսուս, կաղցրակույն անուն, իղ ծերը սկլեցն ես, երկել հուդաս, օր նիպուն։ Սիրցելեցում կաղցր հրջվանքով, կանսի Հիսուս կպսպսա, ահա հետեմ եղիր անմրդով, գենաց խորում ծովուն վրա։ Հիսուս, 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 կաղցրակույն անուն, իղ ծեր սկլեցը, Երգել գուդաս օրնի պուն,
Արջ բայելեմ արջ նորգնանոր, թև էլենից ավաստան, գտեստեմ տեմ շմտուն ամենոր, ուստի գերք եմ պարցրածայն, Հիսուս, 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 կալցակույն անուն, իր ձերս կալեց անես, երկել գուդասոնի պուն, թե եվ դանի քոմ խոր դուրերում, հորձություններ ել են թենց, չկտնեմ հարջ շավիլ կալելու, գտեստեմ իր հետք են ես, Հիսուս, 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 կալցակույն անուն, իր ձերս կալեց անես, երկել գուդաս օրնի պուն, շուտով լսեմ միտ ողջույն անոր, ասխերեմ վերխիստ շատ մեր, բիդի ճրչիմ աշխարներ նոր-նոր, վիրել հետը այն վերեր, Հիսուս, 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 կալցրակույն անուն, իր ձերս կալեց անես, երկել գուդաս օրնի Մենդեր, երկել գուդաս, օրնի պուրի, շնորհակալություն։ Մեր հաջորդ երկը պիտի լինի հրաշալի խոսք գենաց 69-րդ երկը, երեք համարներն էլ պիտի երգենք, Աստծո խոսքը փրկության աղբյուր, փրկության լուր, խաղաղության, ուրախության, իմաստության աղբյուր է, որ մեկը ասեմ, քան սմնե պատվական, հավիտենական կյանքի խոսքեր ունի և շատ-շատ ավելի։ Եկեք երգեք աս հրաշալի երգը, հրաշալի Աստծո խոսքին մասին։ Ոհ ինձ թարցյալ երգեզանոք, հրաշալի խոսք գնաց, ես կվապայլ տեսնեմ զանոք, հրաշալի խոսք գնաց, գենարար խոսք եղեցիք, ինձ հայտնել հավատ բագիք, խոսք եղեցիք, խոսք հրաշալի, հրաշալի խոսք գնաց, խոսք եղեցիք, խոսք հրաշալի, հրաշալի խոսք գնաց, հրաշալի խոսք գնաց, լում է ավում սասայն սիրուն, հրաշալի խոսք գնաց, ծրի բարքև էլի ովին, մեզ սիրով գոչեն հերգին, խոսք գեղեցի, խոսք հրաշալի, հրաշալի խոսք գնաց, խոսք գեղեցի, խոսք հրաշալի, հրաշալի խոսք գնաց, ծայն դասիրո ավետարան, հրաշալի խոսք գնաց, ծայն պողության խաղաղության, հրաշալի խոսք գնաց, ո Հիսուս պրգեջ միայն, հրաշալի խոսք գնաց, խոսք գեղեցի, խոսք հրաշալի, հրաշալի խոսք գնաց, ամեն դեր, օգնյալ լախոսքը։ Պարկլա այն հրաշալի խոսք գնացին համար,
Հիմա պիտի ուզեմ Սոնա Քույր-Ոզողլանյանը գանչել, որ մեր ընթերցումը ունի Աստվածաշունչեն։ Սոնա Քույրը մեծ ձունգի գործողութենեմը անցավ, սակայն դերը հրաշքով իրեն արդեն ոտքի գեցուցած է եւ ավելի լավ պիտի լա օրը պիտի ցածկե այդ պատկերին պես ինքը։ Հրամ է Սոնա Քույր։ Պարկլաս զոխոս քրաշքին, խոսք իմաստության եւ խոսք քերեցիկ՝ միդի ավելցնեմ։ Գներեք, ես պատրաստ չէի, ակնոցս չեմ փերած, եթե սխալնեմ։ Արդարև ես ամեն մարդե տանցրամիդեմ ու մարդկային խոհեմություն չունիմ։ Իմաստություն չսորվեցա ու ամենասուրբին գիտությունը չեմ գիտեր։ Ով երգինք ելավ ու իջավ, ով հովը իր ցերկերուն մեջ հավաքեց, ով ճուրերու իր հանդերցին մեջ ամփոփեց, ով երգրի բոլոր ծայրերը հաստատեց, ինչ է անոր անունը ու անոր որդին անունը, եթե գիտես սե։ Աստծո բոլոր խոսքերը մաքուր են, անիգա իրեն աբավինողներուն ասպար է, թուն անոր խոսքերուն վրա բան մի ավելցուներ, որբեսի քեզ չհանդիմանի ու տուն սդախոս չերևնաս։ Քեզ մեր երկու բան կխնդրեմ, մերնելես առաջ զանոնք մի մերժեր, ու նայնություն և սուտ խոսքը ինձ մեր հերացուր, ինձի աղկադություն կամ հարստություն մի դար, իմ սովորական հացովը սիս գերագրե։ Օրնյալը լավ դերոջը խոսքը արագաց 30-րդն էր։ Այո։ Հինգ դագարանի մեջ մեկը չէր գիտեր, թե ով է հայրը եւ ով է որդին։ Սակայն մեզի այս վերջին օրերուն հայտնվեցավ սիրելիներ։ Հիսուս հայտնվեցավ, ես այդ պատճառով աբաշխարեցի։ Երբ որ դեսա Հիսուսի հայտնությունը եւ սերը մեզի հանդեպ, բոլորովին փշրվեցավ իմ սիրտս եւ հասկացա, թե Աստված սեր է։ Պարկաստուծո վարայդ հայտնությունը մեզի դրված է, շնորագալ ենք Սոնա Քույր այդ կեղեցիկ բաժինին համար, որ գարտացիր, արագաց 30, դուն երթանք նորեն գարտանք, սկանչելի են Աստուծո խոսքերը մեր առջև։ Հիմա պիտի գանչեմ մեր Արփի Քույր Քալայճյանը, որ հավադարմա պար մեզի համար ներգը սորվեցնե։ Okay, լավ է։ Okay, այսօր Նայրին հոս է Պարկ դերոջ, իր զավակները 4 զավակներով միասին։ Նայրին ստանցնած է մեր վարչականեն մեկ մասմը լալ իր սպաղ վիճակի մեջ, եւ ինքը այսօր մեզի պիտի առաջնորդե թե մեր վերջին համարը, թե բոլոր համարները միասնապար գրկնելու եւ հիշելու։ Հրամ է Նայրի ջան, Պարկը լա դերոջ մեր երդասարտ ուժերուն համար։ Բարի լույս սիրելիներ, հաջելի է հոսելալ ձեր հետ։ Այսօրվան համարին համար նախ գուզեմ շնորհակալություն հայտնել Արփի Քույր Քալայճյանին, որ իմ հետ էս կգործակցի ձեզի բերելու Աստծո խոսքը ամեն շաբաթ, եւ գուզեմ փոքր տրվակը պատմել, որ Աստծուն հետ կապված է, որ աղոթքի մասին է։ Երբ որ ես տարիներ առաջ նոր այս եկեղեցին եկա եւ աբաշխարեցի եւ սկսա քրիստոնյային կյանքը ճանչնալ եւ փորձել քայլ առ քայլ ապրիլ, քույրերեն մեկ ինձ Արփին ծանոթացուց եւ հասա, որ Նայրին համար գրնաս աղոթել Արփի, եւ ատկե վերջ ամեն անգամ որ Արփին ինձ գտեսներ, գեսեր Նայրի քրկին մեջ, Աստվածաշունչի մեջ լիստին վրա անունը դա քեզի համար կաղոթեմ, եւ Արփին այդ օրերուն որ ինձ եսա, ձեր ամենը շատ պետ գեղած օրերս էին, իրեն ջեմը սածասի, բայց Պարկ ու Դամաստծո, որ հավադարմ օրեն ինձ համար աղոթած ես Արփի։ Ուրեմն միասին Եփեսացիս 6:18-ը աղոթքով ու խնդրվածքով ամեն ադեն աղոթ կրեք հոգիով, ու այս սպանին վրա հսկեցեք գադարյալ հարադևության ու աղաչանքով բոլոր ծուրպերուն համար։ Եփեսացիս 6:18։
աղոտկով ու խնդրվածքով ամեն ադեն աղոտ կրեք հոգիով ու այս բանին վրա հսկեցեք գադարյալ հարադեվությամբ ու աղաչանքով բոլոր սուրբերուն համար։ Եփեսացիս 6:18 աղոտկով ու խնդրվածքով ամեն ադեն աղոտ կրեք հոգիով ու այս բանին վրա հսկեցեք գադարյալ հարադեվությամբ ու աղաչանքով բոլոր սուրբերուն համար։ Եվ Եփեսացիս 6:18 Եվ հիշեցնենք ուրեր այս հատվածը առնված է Եփեսացիս 6-ին մեջ են, ուր Աստված գսե ուր գրված է Աստծո սպառազինության մասին։ Սո աղոտքը մեր զենքերն մեծակույնն է քրիստոնյայի, եւ ասիկա միշտ մեր միտքը պահենք եւ օրհնենք իրար, չզլանանք, երբ որ առիթ ունենք մեգում համար աղոթելու, անպայման աղոթենք։ Շնորհակալություն։ Բավական հայտարարություններ ունի մնելիք Աստուծո Փառք Գուդանք Vacation Bible School-ին համար, առօրյա մանուկներու թբրոցին համար, որ անցյալ շաբաթ կատարվեցավ, եւ տեսանք մանուկները ուրբաթ օրը եւ իրենց ծնողները լեցուցած էին աս սրահը, սիրելիներ, ուղագի սիրտս հուզվեցավ եւ ուրախությամբ լեցվեցավ, որովհետեւ մանգանց ու գաթնգեր դղայոց բերնեն այդ ծնողները վգայություն ստացան դերոջը համար։ Եվ ասված մեզի խոստում դված է, որ իր խոսքը երկսայրի սուր է, բարաբի բի չլա բի դիերթա իր քորձը ընե եւ հետո վերադառնա։ Աղոթենք, որ այդ ծնողած եւ մանուկներու մեջի իր քորձը ընե եւ շադերը դերոջը հանցնեն իրենց սրդերը եւ բրգվին խաղաղություն ստանան։ Իսկ մենք մեր պիկնիկը ըրինք այնքան հաճելի էր, երկերով, խաղելով, ուտելով, հաղորդակցությամբ իրարու հետ շատ-շատ հաճելի ժամանակ մա անցուցինք, Փառք Գուդանք Աստուծո վրա պահով կացինք եւ վերադարձանք, եւ շատերս ինձ որ ամիսը մեմը պետք է ամառը ասանք բաներ ունենք։ Օքեյ, Փառք Գուդանք Աստուծո ադոր համար։ Երկրորդը օգոստոս 2-ին, ինչպես հաջախ մենք հայտարարեցինք մեր բադվելի, երդասարտ բադվելին, Վաչես Սվաջյանը, երեք պատանիներով միասին առաքելությամբ մգերտան քչակ լիպանան, որբեսի հոնդեղի պատանիներուն ծառայություն ունեն եւ Աստծո խոսքը տարածեն։ Ինչպես ասած եմ, սիրելիներ, երբ որ ուրիշ երգրե մեկը գուկա Աստծո խոսքը տալու, դարբեր տեսագետ մգունենա եւ Աստված ավազանը գխառնե։ Թող դերը ավազանը խառնե քչագի մեջ եւ մեր եղբայրության եկեղեցվո մեջ եւ այլուր լիբանանի մեջ իր Փառքին համար։ Եվ մենք անշուշ $2,000 մեր քույրերու կանցանագեն մեր բաժինը բերինք եղբորը առաքելության մեջ, եւ գհուսանք, որ բադանիներուն աղբոր այսկրիմ մահամով փամ մգարնեն, նաեւ որպեսի ուրախացնեն իրենց։ Երկրորդը August 27-ը, օգոստոս 27-ը, ասի մեր եկեղեցին այդ կորչունի, բայց մեր Անուշիկ Արփի Անտեբլյանին այդ կորձունի, ինքը սոլոիստն է այս կոնսերտի մեջ, ուրիշ սոլոիստներու եւ երկողներու հետ, դանմը մեջ է, Փարցր Պասինինայի Հեստինգզի վերի դանմը մեջ է, Պացոցյա շատ մեծ դեղ ունին, եւ այդ տեղը ճաշալ պիտի հրամցվի, խնդրեմ, ասիկա կաչալերենք, որպես մյուզիկը, տասական մյուզիկը կաչալերող, եւ Արփին տեսեք, ինքը տիկետները ունի, եթե գրնակ երթալ կացեք, եթե չեք գրնալ, նորեն գրնակ Արփին կաչալերել դարբեր միջոցառումներով։ Ուրեմն ասիկա օգոստոս 27-ին է ամսվա վերջը, օգոստոս ամսուն վերջը, թեր օգոստոսը չսկսանք։ Մեր եկեղեցին հայտարարեց 2 օրվա համակումար հոս եկեղեցվոմ մեջ, որուն համար շատ ուրախ ենք, սեպտեմբեր 30 փոլոր օրը եւ հոկտեմբեր 1 փոլոր օրը։ Եկեք մեծով բզդիգով միասին միանանք այս համակումարին, որպեսի դերը մեր եկեղեցին ավազան նախարնե, սիրելիներ։
իսկ 5-րդ եւ վերջին գուզեմ հայտարարել, որ Քեշիշյան քույր, Վարդուի քույր Քեշիշյան իր առաջին թորնիկին առաջին ձորը ունեցավ Արել անունով, եւ այսօր ինքը կոնֆետ չոկոլապերազե որպեսի միասին դոնենք Ադիգա, աչքդ լույս Վարդուի քույր, դերը շատ ձորերով լեցնե քուգաբարջդ, իսկ $50 գնվիրե եկեղեցին, նաեւ ասխիկ քույրն ալ $50 նվիրած էր իր թորնիկին հարսանիքին, այսօր ալ Հերմինե քույր Էկմեկ ջան, այդպես կերևի, որ բոլոր ընտանեկան պիտի ալլա ասիգա, Հերմինե քույր Էկմեկ ջան, ջող հյուրասիրություն մը պատրաստած է մեզի համար, շնորհակալ ենք Հերմինե քույր, հիմա գհրավիրեմ մեր Սիրվարդ քույրն ալ $50 նվիրած է իր զավագին հիշատակին համար, աս նվիրադվությունները գհիշենք, որովհետև սիրելիներ, Աստուծո կանցանակը գպերենք մեր ցավերը եւ մեր ուրախությունները մեր լումաներով միասին, հիմա մեր լումաները մեր նվիրահավաքը բիդինեն Անի քույր եւ Մարո քույր, շնորհակալ եմ, եւ անշուշտ միշտ մեր պիանոյին վրա Արփի քույր Յուսուֆյան հավատար մորեն եւ գեղեցկորեն մեզի կարաճնորդ։ Շնորհակալ եմ, որ ցանցար գնստիկ, եւ հասկանալի է, քանի որ շատ անգամներ COVID-ի մասին դարբեր բաներ գլսենք, մեկ մասը բոլորովին political է, բայց ավելի լավ է մեզի համար, որպես տարեց քույրեր, որը զգուշելանք մեր առողջության համար, այո, այսպես ցանցար գերեվի, բայց ես շատ կուրախանամ ձովուն ալիքներում պես մինչև թուրը քույրիկներ կան, որ նստած են, այսօր մեր աղոտկը դերունական աղոտկը պիտի լա, որովհետև մեր բադվելին պիտի լա, այսօրվա մեր բադկամը Վաչե Էկմեկ ջանը, ուրեմն եթե կարելի է, ոտքի ելենք միասնապար դերունական աղոտկը ասելու։ Ով հայր մեր, որ երկինքն ես, քու անունը ցուրպը լա, քու տակավորությունը կա, քու կամքը դլա, ինչպես որ երկինքը նույնպես այդ երկրից է, մեր ամենօր մաղացած այսօր ալ մեզի դուր, և մեզի ներել մեր պարտքերը, ինչպես որ մենք ալ գներենք մեր պարտականներուն, մեզ փորձության մի դանի, հավատարեմ մեզ ազատե, քանզի քու գտե թագավորությունը և զորությունը և փառքը հավիտյանս հավիտենից, ամեն, հրամեցեք սիրելի։ Ինչպես ասի, այսօր բադվելին պիտի խոսի, եւ բադվելին ծանոթացնելու շատ արիք չի գա, ամենքդ գիտեք, կսիրեք, եւ ուրախ ենք ունենալու մեր այս երդասարդ բադվելին, վերաբադվելի Վաչե Էկմեկ ջան, որ ամեն գիրագի գեղեցկորեն Աստուծո խոսքը գփանա մեր արչեւը դարբեր գերբերով, սակայն պիտի ասեմ, որ ասի ընդանեկան ծառայություն մը պիտի ելա այսօր, որովհետև Հերմինե քույրը հյուրասիրությունը արավ,
Լենա քույրը պատկերները ցույց պիտի տա, որովհետև իրենք միասնապար Հայաստան քացին արակելությամբ մահունիսին, ինչպես աղոթեցին, եւ պատվելինալ իր պատկամը պիտա։ So, սկիզբը պիտի կանչեմ Լենա Թուն պիտի քաս առաջ։ Հրամ է Լենա քույր մեր Անուշի քույրիկա, որպեսի մեր այսօրվա պատկամը սկսվի։ Բարի լույս բոլորիդ։ Հիմա ցանցար նստեր ենք, բայց օրը բարի հովի բ ամենս պիտի հավաքե ասանք թևերուն դագը մոտիկ-մոտիկ իրար հետ դիտալանք հավիտյան փարկըլա։ Ես հայրենի ուսուցչի եմ, սո բստիկներում միշտ երկեցնեմ, ամեն արդու բարի լույս կսենք Արարատ լերան, եւ իրենց երկեցնեմ օթանավ, օթանավ թրջիմ երթամ Հայաստան եւ այլն, եւ մենք օթանավ մտանք ու տրանք ու կացինք Հայաստան։ Ես նկարներուն համար շատ շնորհակալ եմ Կոկոին, որ իրապես մենք ասոփարք ուտան, որ ասանք համեստ Քրիստոսին սիրո ձարամը ունինք մեր մեջ, աշխատասեր, փնավ չի կանքադիր, իրեն գդոր-գդոր գրգեցի, հոս եկանորեն փոխեցի, սիրով-սիրով ինչ որ խնդրեցի իրավ, շնորհակալ ենք Կոկո, դերը քեզ հավատարիմ ահե, մինչև վերջ, եւ սրդիդ բոլոր փափակները գադարդի։ Աստված քեզի վեսերուն թիվը ավելցնե իր թակավորության մեջ։ Ուրեմն գտեսնեք առաջին նկարը, հոն Աբրահամ եղբայր Թաշչյան, որ ով լսած է իրեն։ Ուրեմն Facebook-ի վրա, այո, եթե երթակ այս անունով Facebook-ի վրա ամեն օր ինքը հարցազրույց կնե հոգևոր եղբայրներու քույրերու հետ, եւ ամուսինիս միջոցով որ ծանոթացա իրեն, հարցազրույց ունեցանք, եւ գտեսնեք 4-5000 հոգի գտի դե մտիկ կնե վգայություններ եւ ինչ որ դերս դերում վրա գտնե։ Եվ ամուսի հաջորդ սլայդը, ամուսինս ալ արիտ ունեցավ հաջորդ 3-7-ի։ Այո, գը, յա։ Ատ կլիկերը աշխատի մոդես։ It's okay, դու մեզի համար գփոխես։ Հաջորդ նկարնան։ Այո, բնաշունի, գտեսնենք մեկ շաբաթի հետ պատվելին ալ, բայց նայցեք այս եղբորը ստիջոն որ կացինք, ինչ համեստ վայրի մեջ է, հաջորդ նկարն այդ, ասի թուրն է, ասալ շենքն է, միահարգանի, ներք չունի, աղյուսաբադ ասանք, ներս կմտնես, ամեն ներք չի գա սենյակները, քարերը կտեսնես, սիմենտները, կեդինը, ինչպես մենք սիմենտ չիմենտո գսենք, եւ յետքը կմտնես ներսը, բստիկ, գոգիկ, սենյակ մնի, եւ ինքը հոնգե աստծո թակավորությունը հարաճ կտանի։ Ուրեմն ինձի հիշեցուց Բեթլեհեմի համեստ այդ սենյակը, որում մեջ է ինքը գծարային։ Ինչքան համեստ եղբայր է, եւ գուզեմ նաեւ մեկ բան ասել Աբրահամ եղբոր մասին, որ ինքը շատ դանդավոր է եւ մանուկներու փափեջ շոյի background պատրաստած է, խոսքերը, թադրոնը, background music-ը եւ փապետները կպատրաստեն, եւ յետեւը digital background tunnel-ով իրեն քյուղերը պիտի երթան, եւ ադիգա ավետարանչություն ունեն։ Գսե քաղաքի երեխաները աչափ կորձիկներ ունին, իրենց շատ փանչի կար, ասենք, բացարիք, բայց եթե որ քյուղերը գերտան, երեխաները ուղագի գնթունին դերոջը խոսքը, որովհետեւ ադիգա հոգեվոր պատկաններով եղած փապետները, ես կխորին, որ մոդադենեն մեր գրեցինալ այս տեսակի առակելության գրնա օգնել, որովհետև շատ պրոֆեսիոնալ է, մեկ հատ աննմուշ ուզեցի, ով որ ուզե պատվելի մոդն է, գրնա երթալ մտի գնել, մենք որ մեծ ենք, եթե մտի գնեք, պիտի զարմանաք ինչ արվեստագետ եւ ինչ պրոֆեսիոնալ ձեւով պատրաստած են։ Ուրեմն կկաչալերեմ, որ ով որ մանուկներու առակելություն կսիրե, մեկ հատ թող մտի գնի ատիգա, եւ աղոթողը լանք այս եղբոր մինիստրին համար այս համեստ վայրի մեջ են։ Այո, հաջորդ նկարը, այո, ասիգա, ուրեմն Երևանի հայ ավդարնական եկեղեցին է, որում մեջը ծարայեց ամուսինս պատկամբերավ գիրակի արավոտ, եթե շարնագենք նկարները, եւ ասալ իրենց գիրակնորյա վարժարանն են, այցեք ինչ Անուշիկ սրահմը ունին, եւ թադրոնները ինք, կնանք շարնագել սլայդները, բարի հովիվը եւ չար հովիվը, ադիգա Երնիցը, եւ ահա բարի հովիվը, որ ինչպես հոգ կդանի իր ոչխարը։ Կշարնագենք նկարները, ասիգա Մարի քույր Կելեյանն է, ինչպես գիտեք իր թորնիկը վսակվեցավ եւ հոնալարիտ ունեցանք ուրախագիծը լալու,
Անիգա վերաբադվելի Ավետիս եւ Արփի Բոյներյաններն են եւ հերույի Ատմուիսը Մուիսնալ Հակոբ եղբայր Գիլեսերյանին դիգինն է անոնքալ ընդանյոք ներգայեին Հակոբ եղբայր Գիլեսերյանը Հալեբի եղբայրակցության պատգամավորիչն էր հիմա Հայաստան գծարային հիմա հաջորդ բաժինն ալպիդի տեսնենք ասիգա վաչե արտաշատ այո Գարո եղբայրն է Կարոզիչը եւ այո եղբայրության Արդաշադի եղբայրության եկեղեցին ավետարանիչն է եւ ինքը վկայությունը դվավ ինչպես դերոջ եկած է շատ հետաքրքրական էր մեզի դարավ եկեղեցին շենքը շապտվա մեջ էր եւ հոն ծիրանի ծարին դագը ծիրաններ քաղեցին Երանի արի տլար հոսպերելու այնքան քաղցր է հիթեղ ծիրանը ասիգա դու մնե որ այցելեցինք Հալեբեն ընտանիք մնե ուզեցի նկարել այնքան սիրտս ցավեցա անշուշտ օգնություններ դարինք հակուստեղեն նիճական թայց նայցեք ասի պաղնիկն է դեր եւ դիգինեն դիգիրը համար եւ խուլ է եւ արաբ է արաբ քրիստոնյա ամուսինը հայ է մեր նահադագացի Հալեբի նահադագացի եկեղեցի են ասի լվացարանն է Փաղնիկին ասի Փաղնիկին վիճակն է եւ Տարցիալ Բերի բաժինը ասի գա մեկ ասե դունը լման հոս անգողինն է մեծ 4 հոգի կգնանա երկու երեխա ունին աղջիկ փոքր եւ իրենք դեր եւ դիգին ասե հոս ասպաժինն է իրենց տունը ասցախ կոմնալ նստելու սոֆա մգա այո ասկոմը նստելու դեղն է իրենց աբրանքները եւ վստիկ բալկոնը գա ասի խոանոցն է խոանոցին սեղան որ ինքը կպատրաստի ասի իր ցակու գնի շատ անուշիկ աղջիկ մը ասալ մաման է մույս աղջիկնալ թբրոցն է գխորին որ special needs եմ ուս աղջի գնալ չէ խուլ եւ համրե ասալ իրներն է անորդուն նակացին անալ աղջիկ մունի ուս աղջիկնալ ջամփաներ բիցներ այո միասին ժամանակ անցուցինք ուրեմն ասալ բաբանին է այդ փոքր աղջիկին որ ուրիշ աղջիկ մնալ ունին դբրոցներ աս հայրիկը cotton candy գշին է աս ինքնաշարժին եւ այդպես գաբրին բայց շատ դժվար պայմաններով մի անցեզի օրինակ մտամ ա դունի նկարները որ տեսակ ամսական 120 դոլար է հայաստանի վեստերմա էջ միածին քաղաքի մեջ Երևանալ չէ դեռ Երևանեն հերո ասպիսի դժվար պայմաններով են շատ լավ ասիգա եղբայրության արակելությունն է որ երդասարտներով սկսած է վանացորի մեջ Եվ ասիգա Քևոր Քեղվայր Այվազյանին դիգիններ ցակուկները աս աչկոմինը այո սև հակած տիշերտով Քևոր Քեղվայր Այվազյանն է որ հոսալբիդիկա աս վիկենդին եզինք պիտի դեսնենք ինքը երդասարտներով արակելությունը հանցնարած է դարբեր մարզական ծևերով զիրեն կհավաքեն եւ հադուկ դեղեր ալունին հոնգ հավաքվին գկարոզեն գվգայեն գկաչալերեն գաղոթեն հոսալ խումբ մգային worship առաջնորդեցին երկեցին եւ ամուսինը սպատկամ ապերավ օրտնապերեր իդկը իր կորձագիցներով կացինք դերմաճաշի եւ միասին աղոտկով հաղորդակցությունով ուրախ ժամանակ անցուցինք բատկամա ասիգա հոնգե ելանք երկու ժամ միջապ տաքսիով հասան Գյումրի հադուգեն ուզեցինք աս տրիպը անել որբեսի աս դիգինին ծանոթանանք արմինե քուիր բեգլարյան քիչի հետ կը ավելիով բացադրեմ իր մասին շատ օրնյալ քուիր մնե հոս կդեսնենք եղբայրության եկեղեցին Երևանի Եբ Հովանես Եղբայր Հալաջյանը, Կարոզիչը, եւ եկեղեցին միացանք եւ միասին աշխատանք ունեցանք Տարցիալ Պատվերի վաճը։ Կարոզը Պերավ եւ իդկը անշուշտ ծանոթացանք հոս աչին արշալույս գրոց դղան է։ Արշալույս գույրը որ դժանցնակ հոն ծանոթացանք։ Եվ հոն պատկան Պերավ
Եվ վերջապես այո, հոսքը դեսնեք Հայաստանի քյուղերում աջակցարված առաքելությունը։ Bible study, երկ, աղոթք, աշխարություն, զղջում, գրնաս քիչ-քիչ դարձնել Կոկո ջան, դարբեր քյուղերում էջ։ Ուրեմն այդ նույն Արմինե քույրը, որ հիմա նորեն պիտի դեսնեք իր նկարը, այո, աս գաբույտ կանաչ հակածն է, թուրկուազ, Արմինե քույրը, որուն համար դժվար էր իրեն դեսնելը, բայց ասված անգարելին գարելի էր եւ դեսանք։ Ուրեմն իրեն էս ծանոթացած եմ Սոնա քույրիկի միջոցով, Սոնա քույրիկ իր հետ աղոթագից է, գործագից է, հոն միասին ծառայություն բերած են։ Գիտեք Սոնա քույրն ամի քանի անգամ քացած է աստուց մեկ ոչ առնելով հայրենիքին համար, Արմինե քրոչ է դալ ծառայած են եւ ինչ է հիմա գաղոց են։ Ուրեմն Արմինե քույրը իրեն շատ հարցումներ հարցուցի։ Սի բաթմե, ինչպես տուն քյուղերը գերտաս։ Ուրեմն Արևի քյուղը, Հովիտ քյուղը, Մարմաշեն քյուղը, Շիրակ քյուղը, եւ ամեն մեկ երթալը գեզ ժամ է։ Բասերով երթար ժամանակին ածուրդին, փուքին, հետը ջաշեր գտաներ, որբեսի երթա եւ այդ քյուղացիներուն հետ բաժնեցի Աստծո խոսքը, եւ գսե անոնք հոգնած են, քյուղի ցանկը շատ հողերու մեջ ենթանիներու անասուներու հոգ կտանին, եւ բայց շատ կսիրեն, երբ որ մեկ գուկա միասին թեյ գխմեն, բան իրաց կտեն եւ կխոսին։ Ուրեմն աս Արմինե քույրը գոչումը դերոճ մե արած է, ինքը բարձ հավատացյալ մը եղած է, խորունք-խորունք չեր գիրեր Աստծո խոսքը, օր մքիշերը դեր իրեն գարտնցնի եւ գսե Արմինե ելիր քնա քուքյուղը ուր որթուն հոն մեծերես։ Իր եւ գսե դերը քյուղիտ անունը Հովիտ է, բայց ես անունը հրաշք պիտտնեմ։ Եվ քնա հոն քարոզե աղոթե բժշկության համար հրաշքներ պիտտեսնես։ Եվ ես քեզի պիտի կորզացեմ, քո արջևետ պիտքալեմ, քնա։ Եվ Արմինե քույրը սուկիր կգառնե, բաս կնստի ու գերթա։ Եվ այդպեսով գսկսի, մոտավոր 5 տարիներ է ավելի, ասեմ որ իր զավակը ընտանիքը ամուսինը մահացած է, ընտանիքը Ռուսաստան է, սո ինքը մինագը Գյումրի գաբրի եւ ասկորցը աս ծառայությունը գնե, ուրեմն գերթա գսե տաքսիներու մեջ, որ գերթա գուքա բասերուն մեջ կքարոս է մարտիկ կավաշխարեն դարձի գուքան։ Եվ առաջին հանդիպումը 16 հոգիով կհավաքվին Bible study գնեն։ Մոտավոր էս 3 ժամ հոն կմնա, քանի գաղոթեն, երգեն, հարցումներ ունին, աբաշխարություններ գլա։ Եվ 1-2 դասը 20 աթքյուղը երթալով կսկսի բադանիները մարզվին, իրենքալ, իրեն օգնեն, իրեն ուրիշ դուն դանի, միասին ծառայեն։ Եվ ընթացքին երբ երթա գուկա ջամփում վրա հանդիպի քույրերու, որ ուրիշ քյուղեր են, եւ իրեն հոն ատմույս քյուղերը գհրավիրեն, եւ այսպես վերջինը Շիրակ պիտի երթա հիմա, եւ հոնա ծառայություն պիտի փերե։ Աս քույրը ինքը գաշխադի, որոշ բաներ անուշահոտ կրիմներ բաներ գծախե, եւ աց քումարնալ ասո փարքին համար գործած է։ Եվ հետը Գյումրիեն ալ օկնականներ գտանի, անոնք ալ գծարայեն, հովիվները սկսան իրեն նեցու գլալ, հետը երթալ, երբեմն այր մարդոց խումբ եթե լա, չեն ուզեր անոնք կիները իրենց պանընեն, այր հովիվը գերթա եւ այդ դան մեջ այր մարդոց հետ գաղոթեն, աբաշխարություն դերի ունենա։ Եւ մեկադալ աստիգինին նկարը, որ քովը գեցեր է, անունը Արևիկ է, աստիգինը 6 տարի է դիվորսեր, եւ մեկ աղջիկ ինքը քովը ուներ, ամուսինը Ռուսաստան տղան ուներ, եւ միասին գաղոթեն, իր տունը գերթան, գտեսնե արցաններ կամ բաներ կան, ամենը գտապեն աղբը, գաղոթեն, գմաքրեն այդ տունը, եւ գազադակրվի, գփրգվի, ամուսնուին համար գաղոթեն, եւ հիմա միացած են իրեն գերթա ամուսնուին քով, եւ երրորդ ծավակը կունենան, եւ աս ընտանիքն աթե գփրգվի եւ թե գմիանան։ Աս վերջին անգամ որ կացա ձեր գսե 3 օր էլեկտրագանություն չի գար, մեզի վիդեոյի ալ պիտի գրկեր, սա 3 օր մեր չարջերը վերջացավ սելֆոնին, բայց մի գրցան գնել քույրս սա, բայց ուրախ էինք, աղոթեցինք, երկեցինք բոլոր ասարայությունները, եւ Արմինե քույրը աչաբ իրեն հարցումներ հարցուցի, սա որ քույրերուն ասե իմ նպատակս միայն ու միայն իրենց քաչալերել է, որ ել քնա դերոճը լույսը դար, առաջ հարցուր, դեր ինչ կուզես անել, ես պատրաստ եմ, մնացածը ինքը քեզի կգրկե եւ կփառավորվի։ Ուրեմն դու գալ աղոթեցեք իրեն համար եւ աղոթենք իրար համար, որ դերը մեզի ալ այցելե, մեզի ալ նոր գոչեր անե։ Եթե ուրիշ նկարներ ալ կան, ադոնք ացնենք, այո, աս բոլոր դուներն են այդ ստանդիները, քյուղերը, որ ինքը կացած է այցելած է, օրտնյալ քույրիկը, Բողոս Արաքյալի բես փաներ գնե։
դեղի դեր գերտա, որ որ եվ այսպես նաև ինքը գկործակցի Թամար քրոջ, այդ 150 երեխա հավակեցին քյուղերին և ճամբարերին մի քանի օր շատ քերեցիկ տեղի մեջ, և հոն որ կացի արդեն հետը նստա, նարոդին համարաղոտեց, միշտ կաղոթե, գորտնե, գկաչալերե, որքան պետք ունինք այսպիսի գրագով լալու և իրարու հետ գործակցելու, աղոթելու իրար համար, շատ շնորհակալ եմ ձեր օրհնել։ Շատ նգար չունին չստալուք, բարձ ես սուպքրային համարներն է, որ հոստեր ամդեր։ Եթե ուսով գլասի։ Շուրջան մարաջ եպ, որ եգրեցվո երեցներով ժողովի մեջ էինք, դերը սրդիս վրացրավ այս համարը պաժնեքցիր, նախկան մեր եգրեցվո ժողովը սկսիր։ Եվ ուզեցի ադի ընտլայնել և այս որ ձեզ հետ ալ պաժնեքցին։ Եվ հրայցներ ու նամագի մեջը, հատկապես 4 գլուխ 12 համարի մեջը, գհանդիպինք այս բատկերին, որ ազո խոսկը զորեղ, ուժեղ է և ամեն եկսայրի սուր է ավելի գդրուկ։ Ասի Անոր լայն ենտահողը եվ պրայացներու նամակն է, the letter to the Hebrews։ Եվ գգարտակ անոր ասկիսպեն միջը վերջ նամակը, խորունգ ասվազապանական նամակ մն է, բայց ունի հիմնական մեկ նբադակ։ Կաչալերել պոլոր այն հավադացյալներուն, հին սովորություններուն, ասինքն հին գդագրանի այդ ասվազապանության, որդեղ զոհապերություն պետք էր, զոհդանիլ, որպես է մեր մեղկերուն համար թողությունը լա, մի շեշտելով, որ Հիսուս Քրիստոս թե կահաննայաբեդը և թե զոհը մի անգամը միշտ մեզի համար այդ զոհը մատուցանեց և մենք պետք չունինք հետ վերադառնալու։ Սո փոլոր նամակը այսօր մասին գխոսի, հավատքի գոչ կուղե, որ ամեն պան հավատքով մոդենանք և ոչ թե որ քորձերով և գամ այդ անցյալի սովորություններով։ Նորենքս եմ, փորոն անոնք, որոնք հրիական են թաղող է բեքգրաունդ դեուկային, օնագյան մարգս է երկրորդ գլուխ առաջին համար, անոր համար պետք է ալավելի ուշադրություն ենք մեր լսած բաներում, որ չլաթե բաքսինգ գամ 4-րդ գլուխ 14-րդ համարի մեջ կսե, արդ մենք որ մեծ քահանայաբեդ ունինք, որ Քրիստոսի մասին է, երգինքը կացած Հիսուսը ազո որդին ամուր պրնենք մեր թավանությունը։ Սա ուրեմն լայն ենթահոն է, որ նամագի մասին գխոսի։ Հիմա ավելի նեղ կալով 4-րդ գլուխի մեջը գահանդիպինք հետաքրական թեմայմը, որ աստուծո հանգիստը մտնալու մասին է։ Եվ աստուծո հանգիստը, նայեցեք, կսե, ուրեմն վախնանք, որ չլլաթի անոր հանքիստը մտնելու խոստում են, որ մեզի մնացեր է, ծեզմե մեկը զրգվի։ Եվ կշարնագի ազո հանքիստը մտնալու կաղապարի մասին։ Որնագի համար ազո հանքիստը մտնալը հին գրագրանի ժողովրդին համար Եվ գամ նույն ինքն օրինակը պեր է, որ ասված ինքը հանքիստ մտավ, հանքիստ տրավ, և գուզե, որ մենք ալ իր հանքիստը մտնենք։ Եվ ասի ուր բադայեցավ, ձնընթոցի մեջը, երբ եք մտածերեք արդյոք, որ ասված 6 օրեր աշխադեցավ, թերևս մեր գողագիցը, մեր զավագը, մեր հարազատեքը սե, որ այս կամ ուսիսը, ես իմ այլևս հանքիս պիտնեմ, կանի որ իրապես մեր մարմինները չեն վերցնը, բայց աստված ամենագարող ամենակետ հանքիստի բետկունի, հանքիստ ասին գնմանի, որ թուն պամմը սարկես,
Եվ այդո նայս ադոր եւ ասես որ ինչ քեղեցիկ է եւ ադոր հետուն գաբի մեջ մտնաս եւ այս է գերոնական շարժումներ կան կամ քաղաքապարախոսություններ կա աշխարի վրա որ աստված ասիկա իրենցը սազն է աստված դեմ աշխարը ստեղծեց օրենք տրավ եւ սա որ հիմա կնա ինչպես կուզես ըրե մեզ հետ գապ չունի այլևս չէ քրիստոնեական եւ ազաշունչի հավատքի մեջը աստված պատրաստեց ստեղծեց աշխարը բայց Ութերորդ օրը յետ ամոր հետ հաղորդակցության մեջ մտավ ասեն։ Հանքիստը այդեր մեզի հետ ամեն օր գաբ ունի։ Անկլերով երկու փարգա։ Այսինքն micromanage եւ macromanage։ Macromanage այսինքն ընդհանուր հերագա եւ լայնքի ձեր ու մեջը ղեկավարել։ Բայց micromanage գոչվածը որ ամեն մեկ մարամասության դիտելի մեջը հոնե։ Այսին եթե թրչումը բիտրի ասված ադիգ արդեն ինքը գդնորին է այս է մակրոմենեջը եւ ասված կսե երբ որ 7-րդ օրը հանգեցավ այս հանգիստը մեզ մաչելի էր որ մենք ալ անոր հանգիստը դա ուրեմն մամագի մեջ կսե որ չլա որ մեկը այդ հանգիստեն զրկվի բոլորս է գանչված են այդ հանգիստը մտնալու բայց պայմանը ինչ է հավատք հավատքն է որ մեզ այդ հանգիստին պիտի դանի եւ գուզե արաքյալը Նամագին հերինագը քրել որ չլա որ մեկը այդ հավատքեն բաքսելով Աստուծո փոլոր խոստումներով խոստումներեն զրկվի։ Եվ ինչի վրա հավատք։ Եվ սա է կարևորը։ Աստուծո խոսքին վրա։ Հավատք Աստուծո խոսքի վրա։ Նայեցեք կսե 10-րդ համար։ Վասնզի ան որ անոր հանգիստը մտավ ալ հանգեցավ իր կործերեն, ինչպես ասված ալ իրեն ներեն։ Ուրեմն Չանանք այն հանգիստը մտներ, որ չլա թե մեկը նույն անհավատության մեջ ինա։ Եվ հիմա ճիշտ հոսե։ Վասնզի, Աստծո խոսքը գենթանի ու զորեղ է, ամեն երկսայրի սուրե գդրուկ, որ գթափանցե միջև շունչը, ոգին հոտվածները եւ ձուձը գքննե սրտին խորութները, մտածումները։ Ամեն երկսայրի սուրե գդրուկ։ Երկսայրի սուրը այս է ասելը։ Որ երկու կողմ են սուրը։ Եվ ինչու այս բատկերը կործածի արաքյանը։ Երկսայրի սուրը։ Թե ոմանք կգարտանք իշ մանանքիստ կլնանք։ Գիտեք, սուրը ընդհանրապես միշտ եղած է ցանկը վերջացնելու համար, մարդը սպանելու համար, ցանկեներս քաոս փերելու համար։ Մենք ադիգա լավ գիտենք, որ մեզ ազգ մեր ժողովրդի մեջ։ Բայց երբ որ կգարտանք երկսայրի սուր, ասանքամ արաքյալը կործածի զայն ցանկ դալու բատկերով։ Որ սուրեր գաս աշխարի վրա որ ցանկ կվերջացնեմ, բայց Աստուծո խոսքը որ գենթանի եւ զորեղ է, երկսայրի սուրը ադիգա ցանկ դալու համար է։ Եվ ինչ են հատկությունները, մեկ առ մեկ կհիշե։ Աստծո խոսքը, որ մարտեղացած Հիսուս Քրիստոս է եւ անոր անձին վրա գադարված եւ արձանագրված բոլոր քրավոր վկայությունն է, այսինքն թե մարմնացած Հիսուսը ըստ իսպեներ Աստծո փանը եւ փանը մեր մեջ փնագեցավ մարմին առավ գսե Աստծո խոսքը եւ երբ որ Հիսուս Քրիստոս համբարձավ Սուրբ Հոգի ներշնչված բոլոր խոսքերը որ արաքյանները եւ ավետարանիչները ունեցան իր մասին արձանագրեցին ադիգայել երկրորդ նժարի վրա դրված Աստծո խոսքն է մարմնացած եւ արձանագրված հիմա գսե որ այս խոսքը որ մեր ցերկերու մեջ ունի գսե նայեցեք ամոր հատկությունները ինչ են Երկսայրի սուրը ավելի գդուրգ է, բայց գսե գթափանցե միջև շունչը ոգին հոտվածները եւ ձուձը։ Նայեցեք, հայերենի մեջը կորց արաքիրոց երկրորդ գլուխ 37-րդ համարի մեջը ամբողջական թարգմանությունը մեզի չի հստակացնի, բայց իր փնակրի թարգմանությունը դարբեր գսե։ Օրինակ գսե, երբ Պետրոս քարոզեց այդ ժողովրդին Երուսաղեմի մեջը, հոգե բանը հոգե կարուստեն է դու գսե որ երբ ասիկա լսեցին իրենց սրդերում մեջ զղջացին գերտած փնակրի մեջը գգարտած եւ գտեսնես որ հունարեն փնակրի մեջ գսե երբ ազո խոսքը լսեցին գսե սու խոսքը սուրի մեզ հadets իրենց սրդերը սուրի մեզ գդրեց հիմա երանի այս փնակիրը շատ ավելի հարազատ թարգմանվել բայց անոր ավար մեկ կցառնակ փնակրին եւ գտեսնենք որ խոսքը հատկություն ունի որ գթափանցե միջև շունչը ոգին հոտվածները եւ ձուձը եւ ամեն մեկը մեր անցին էյության դարբեր գոմերը ցույց կտա
Շունչը մեր մարդկային իմացականությունն է։ Ոգին, այսինքն հոգին, ազոթրած հոգին է մեր մեջը, եւ ադով է, ադգաբով է, որ մենք Աստված գճանչնանք կահորտակցինք։ Հոտվածները մեր մարմնի մասերն են։ Իսկ ձուձը այնինչ որ բահված է Աստծո միան աչքին երևույթ եւ մարդուն երևույթ չէ, ամենախորը։ Բայց գսե խոսք ու կայև աս ամենեն ներս կթափանցե։ Մեր շնչավորը, մեր հոգևորեն գզադե։ Ադիկա շատ հստակ կնե։ Ինչ որ բահված է մարդոց հայտնի չէ Աստծո խոսքը, ադիկա գուքա եւ գթափանցե։ Ճիշտ X-ray-ի մեջ։ Վերջերս վերջին 5 տարիներուն թերևս ավելիան փոլորանք որոնք մի ջամփեն օտանավներով, օքեյ, դեմուկաս, ասպես սենյագի մեջը ցերկեր դասակ կնես եւ քեզի մեկ հատ ավորմը կնկարեն։ Ներսեն ինչ որ ասպես երկաթունիս այդ փամը կփացնես, որ ասան հայտնի գլա։ Ասի թեր ֆիզիկական է։ Աստծո խոսքը գարձես X-ray-ի մեջ, հոգեոր X-ray-ի մեջ, մեր ներսիտին ինչ որ սխալ բան կա, ադի ամենը կքննա, որ ամար գթափանցե։ Մարդկային խոսքը չի թափանցեր։ Ադոր ամար Սամոսներում է 139-ի մեջ ինչ սա վերջին երկու ամառներուն, փորձեզի սովասված ու քիցիրիմ սիրտես, զիս քննե։ Եվ քիցիրիմ ադաժումներս, գարձես թե Աստծո աղոտ կնես, որ եւ գսես որով դեր X-ray-ի մեջ ես կուզեմ մտնել, հոգևոր X-ray-ը, զիս քննե։ Եվ ինչ որ քու ջամփուտ մեջ չէ, ինչ որ քեզի սխալ է, ինչ որ չարփան է, զիս անգեհերացու եւ զիս հավիտենական ջամփան առաջնորդ է։ Ուրեմն Աստծո խոսքը սիրելներ այդ հատկությունը ունի։ Երկրորդ հատկությունը, որ արաքյալը գուտա այստեղ, գսե, երկսայրի սուրե գդրուկ, որ գթափանցե միջև շունչը, ոգին, հոտվածները եւ ձուձը, գքրնե սրդին խորուրդները եւ մտածումները։ Երկսայրի սուրը գհադե եւ գզանազանե ճշմարիտը գերձեն։ Այսինքն վիրապուժը, որ ունի ցերքի մեջ շատ սուր թանակը, եւ որ մեր մարմնի վրա բերի կործե, այնտեղ այնինչ որ հիվանդություն է, այնինչ որ մեր մարմնի վնաս է, ինքը այդ թանակով մեկ կողմ գտնե։ Ադի ինչ է սա հիվանդություն, որը լա։ Մենք անուններ չենք ուզել դալ երբեմն, մենք կվախնանք, բայց նայեք Աստծո արժե ամեն ինչը ստակ է։ Երբ որ այդ բժիշկը մեր մարմնին վրա կործե, այդ թանակն է պետք, որպեսզի առողջը վադարողջեն զադե։ Եվ Աստծո խոսքը գսե գքննե սրդին բոլոր խորհուրդները եւ մտածումները։ Մարդոց արջեւ մենք կժպտանք, մարդոց արջեւ բնական գաբրինք, բայց Աստծո արջեւ չենք կնար փամը բահել։ Խոսքը գուքա եւ գթափանցե, գքննե եւ մեզ ճշմարտության արջեւ գտնե, թե ուր սխալ գերտանք։ Երրորդ հատկությունը, ամեն բան փած եւ հայտնի է ամոր աչկերուն արջեւ։ Երբեմն գմտածենք եւ գտեսնենք, որ մենք Աստծո խոսքը կործանենք միան թիմացինին համար։ Օկեյ։ Գսե որ նայեր քույրս, ցուն այս սխալ արարքի մեջ ես, քանի որ Աստծո խոսքը գսե որ այս։ Սուրը կործանենք։ Նայեցեք, ասի եթե միան մեկ գոմանի սուրը լար, քանի որ երկ գոմանի է, երկ սայրի սուր է, այդ նույն սուրը մեզի համարալ է։ Միան թիմացինին չէ, միան թիմացինին վարգապեգելու կամ նույնիսկ ասին հանդիմանելու, սրբակրելու, որ լավ է, բայց նույնադեռ ուշադիր մի դրանք, ադիգա մեզի համարալ է այդ խոնարհությունը, մի դրանք այդ փաց մի անցը, մի դրանք փաց եւ հայտնի մի դրանք Աստծո արջը, որ ով դեր աս խոսքը որ կործածեմ ճշմարտությունը գերձեն հադելու, նույնալ ինձի գուքա, եւ այդ պատասխանատվությամբ Աստծո խոսքը կործածենք, չէ՞։ Վտանգավոր է ճագերդյալ, որ միան թիմացին համար չէ, մեզի համարալ է արթունը լան։ Եվ իրարու դարբեր չսելու համար հագասական ճշտոններ ունի Աստծո խոսքը։ Օպոզիտ։ Երբ քանի որ երկսայրի սուր է, այսինքն անիգա լավ նայեք, անիգա գխաղացնե դակնամի մեջ եղողը, բայց նույնադեն դակնապ կուտա մեղքի անդարբերության մեջ եղողին։ Խաղաղություն գուտա դակնաբի մեջ են անցնող դերուն, բայց դակնապ գուտա նույնադեն մեղքի անդարբերության մեջ են անցնող դերուն։ Փեն գորոնտացիսի մեջ նայեցեք 7-րդ գլուխի մեջ արաքյալը ինչ կսե։ 7-րդ գլուխ 10-րդ համար։ Վասնզի Աստծո ուզածին պես եղած դրդմությունը
Փրկության համար աբաշխարության գարաշնորթ է, որը չի զղջացներ, բայց աշխարի դրտմությունը մահ կպատճառի։ Նայեցեք, ազո խոսքը գուքա եւ երբ որ քեզի կբացատրի թե ինչպիսի ցանկի արարքի մեջ ես, գսե դրտմություն գուդա, դակնապ գուդա, անհանգիստ կնե, դիստրես կնե, բայց նպատակի համար, որպեսի մեզ սրբակրե։ Չէ բադած, երբեմն չէ մեզ հետ որ կամ բադահած է, իմեգումը շատ ասես վիրավոր խոսք մը գսենք վիրավորական, եւ ամբողջ գիշերը չենք կնարկանան։ Չենք հանգիստ, չենք կնարկանալ, մինչև որ հերացանը վերցնենք, կամ ասենք որ գներես քույրս, ես ասպես ասպես խոսեց, ասպես ամբես էր, ինչու՞, քանի որ ազո խոսքը մեզ անհանգիստ կնեգոր, նպատակի համար որ զղջան։ Կարողություն ունի թե փլցնելու եւ թե շինելու։ Ազո խոսքը գրնա, ինչպես կսե մեզի կբացատրի թե ժայռի վրա գրնանք շինել։ Գշինե, բայց նա դեն կարողություն ունի փլցնելու, քալու այդ բոլոր սադանային գաբանքները, չար խորհուրդները եւ սովորությունները մեր մեջ են փլցնելու։ Ճիշտ այնպես ինչպես որ արեստավորը, անոնք որոնք construction-ի մեջ են, իրենք ասես որ, օ, ասել երկու հատ փաղնիկ ունիմ, ասոնք կուզեմ նորոգել։ Առաջին օրին ինչով ու կա մեծ մուրջով ու կա։ Ինչ ֆիտնես, ես պետք է փլեմ, որպեսզի նորը սարքեմ։ Ուրեմն Բիգապելը ասո խոսքը որբեսի նորս հարկը։ Դեստե երկու իր արմե դարբեր բաներ գնեն, բայց նպատակը մեկ է։ Անիգա թե գհանդիմանե եւ թե կքաչալերե։ Մատթեոսին առաջին գլուխներում մեջ դերեսուս ինչ տվավ։ Երանելիները տվավ, չէ՞։ Երանելիները։ Բայց երբ որ գերտակ Մատթեոս 23 դերեսուս 7 հատ վայերը ասավ։ Վայ ցեզի, վայ ցեզի։ Ուրեմն թե գհանդիմանե Ես թե քաչալերեն ու նադեն ասսո խոսքը։ Եվ վերջին դեր օրինակը, թե փարի լուր ունի, եւ թե ալմդաուքի չի վադ լուր ունի։ Փարի լուր ունի։ Այո, գարտաս Հովանու 3:16։ Այնքան սիրեց աշխարհը, միչեւ իր միածին որդին տվա, որբեսի ամենով որ հավատա չգործվի, համահավիտենական կյանք ունենա։ Փարի լուր է։ Եպեմն վադ լուր ունի։ Ասելու որ եթե չաբաշխարեք, դու գալ պիտի գործվիք։ Օրնակ Սամոս առաջինի մեջը չարերուն ճամփան դերը պիտի մորնա։ Դերը որ իր վերջին Թադաստանն է, ամոք որոնք ազգյանքի մեջը այդզի հոգեբանության ած չընդունող, չաբաշխարող, հոգիով ասոցին վիրվող անցերու ցանկը ապրող ապրելակերպ ունեցան, դերը գսե որ ցեզի լուրը դամ որ հոն բիդերտակ։ Ուրեմն թե փարի լուր ունի եւ թե մտավ քիչ լուրն է։ Ազո խոսքը երկսայրի է, քանի որ աս երկու կգնե։ Ուրեմն ինչ կմնա մեզ իսրելներ, աս խոսքը որ գլսենք։ Գսե որում բիդրվի ամեն հաշիվը, եւ որ Եփրացներու 4-րդ գլուխին վերջին տողերը գարտան գսե։ Չգա արարած մը որ անոր թեմ չերևնա, հաբա ամեն բան բաց եւ հայտնի անոր աչկերուն արչեր, որում պիտի դրվի մեր հաշիվը։ Աստծո խոսքին համաձայն մենք հաշիվ պիտի տանք։ Ինչքան որ լսած ենք, ատկամ մեր բարդականություն ավելի պիտի շատնա։ Դերը մեզի պիտի ասե, «Գյանք մաբրեցար, ինչի հիման վրա»։ Օ, ես տրացիներես լսած եմ, ես իմ մտածումս մեջտեղ փերած եմ, ես իմ դրամապանությունս կորցած եմ, ես Սա նա քիրքերը գարտացած եմ, սա իմաստասերին խոսքերուն հետևած եմ, փորձած եմ փարի լալ անվնասել, այս բոլորը գնանք հաշվել մենք Թադաստան օրը, բայց ասված վերսե որ խոսքին համեմատյան մաբրեցար, անոր բիդի դանք մեր հաշիվը։ Ուրեմն այսպիսի զորեղ, բայց գենթանի ամուր խոսք ունիք մեր ցերկերու մեջը, թեթևի չառնենք եւ անով Աբրինք եւ բեր բոլոր չափանիշները հստակելման։ Ամեն։ Ամեն։ Երկերը ավոտքի։ Okay, sağsa։ Մարդ մի այն հացով չի գշտանար, ասա Հիսուս, չէ՞։ Եվ այն բեսի գշտանալիք Նույնը ստացանք այսօր Աստծո խոսքեն բադվելի միջոցով Աստծո փառք կտանք, որովհետև այս նամակը հավատքի կմղե մեզի
Եվ մեջը ունի մարմնացած Քրիստոսը եւ արցանակրված Աստուծո խոսքը։ Ուրեմն այս Աստուծո խոսքը երկսայրի սուր է, միան ուդելով չենք կշտանա։ Գտեսնենք աշխարի ամեն գողմերը, որքանալ անոթի են, եւ որ Աստուծո խոսքը գուքա իրենց հոգիները կգշտանան։ Հայաստանի մեջ տեսանք, չէ՞, եւ ինչպես կդարածվի։ Հոսալ գտեսնենք ուրիշ տեղերա։ Թող դերը դա, որ մենք այդ խոսքը, այդ լույսը, որ ունինք, մեր մեջը չի բահենք, մեզ մե բաժնեցինք, ինչ որ այսօր լսեցինք, փոքր գերբով մը բաժնեցինք մեր շուրջիններուն հետ, որբեսի մարմնացած Քրիստոս իր արցանակրված խոսքով իրականանա մեր հայության մեջ, միայն Սուրբ Գիրքը բարձին դագը չի մնա։ Սիրելիներս, արփի քույր, վերջին երկով եւ բադվելին վերջին աղոտկով կվերջացնենք այս բաժինը, որբեսի հյուրասիրվենք դուրսը։ Հրամե արփի քույր։ Ամեն եւ ամեն։ Սիրելիներ, կոկո հոսես, շատ լավ։ Okay, շատ լավ, ուրեմն գնանք երկել։ 208-րդ երկով պիտի վերջացնենք, բարի իր Սուրբ Գրքին, երեք համարներն ալ երկենք։ Բարի իր խոսքին զի անե կանց պատվագան, որ կպրգը ինգած մարդը անխդիր, ատամատ մեկ ինչունի հաշվով մարդկան։ Բարի իր խոսքին եւ ամեն ինչ որ սնցնես, եւ անոր Սուրբ խոստումներ դու մի դող, որ անոս մոն թմրածները գաստուրես, խղմի այդ Սուրբ աղբյուրեն գենարար։ Բարի իր Սուրբ Գրքին, բարի իր Սուրբ Գրքին, բարի իր Սուրբ Գրքին, ճառակ մեր ճապուն։ Բարի իր խոսքին զի անե կանց պատվական, ինչունի հաշվո մարդկան, քանի գրնաս պնդրես այն եմ խդիր։ Պարիր Սուրբ Գրքին, պարիր Սուրբ Գրքին, պարիր Սուրբ Գրքին, ճառակ մեր ճամպուն։ Ոտքի վրա վերջին համարը, ճառակ մեր ան ոտքերուն մոլորյանի, պադանի եմ առաջնորդ աննամամ, միյակ հույսնե գորսված մեղավորին, կամազան մեծ երոց կիրկ պատվական։ Հարիր Սուրբ Գրքին, հարիր Սուրբ Գրքին, ճառակ մեր ճամպում։ Ամեն, հարիր Սուրբ Գրքին։ Սիրելիներ, մինչ ոտքի ենք եւ կբաժնվենք, եկեք մեր մտքեն անցնենք այդ բոլոր անունները եւ դեղերը, որ այսօր մենք նկարներով տեսանք, աղոթենք մեր Արդաշադի եւ շրջանի բոլոր քյուղերում մեծ ծառայություններուն համար, աղոթենք Երևանի եղբայրության եկեղեցին համար, աղոթենք Արմինե քրոջ համար, աղոթենք Գևորգ եղբայր Այվազյանի համար, որ Վանացորի մեջ կգործե։ Եվ բոլոր այդ ընտանիքներուն, որոնց հանդիպեցանք, լսեցինք, տեսանք, եւ աստեղ են քույրեր, անոնց օժանդակություններ ղրգեցին, Սուրբ Գիրքի խումբեր օժանդակություններ ղրգեցին եւ հոն դեղ հասցուցին։ Մեր Հայր Աստվածը, այս բոլորին համար շնորհակալ ենք, քու առաքելությանդ համար շնորհակալ ենք մեր Մայր Հայրենիքի մեջ եւ քու զավակներուդ եւ կորզիչներուդ համար։ Գաղութենք, որ դեր զինենք քո դեմտես զորացնես, ամեն արագոտ իրենց ուժն օրոքես, որպեսզի մինչ քու փառավոր քալությանդ կսպասենք, իրենք միջոցը լան աբաշխարության հոգիներ քեզի բերելու եւ նվիրյալ անցեր։ Այսօրով դեր այս քույրերով մեր սրդերը կմիացնենք եւ աղոտ կբարձացնենք, որ քու փառքդ երևնա եւ քու խոսքդ ով դեր, որ մեր ցանկերու մեջ երկսայրի սուր է, հասնի այս ամեն դեղերու մեջը եւ նույն արդյունքը բերե բոլոր խոսքը լսողներու մեջը։ Այս բոլորը գաղութենք մեր փրչին Սուրբ եւ բատվականանով, հիմա եւ միշտ հավիտյանս, ամեն։